Որոշ տեղեր մաքրած են, որոշ տեղեր դեռ երևի չեն հասցրել։ Հույս ունենանք, որ կմաքրվի։ Դե հիմնականում շենքերի արանքներում ավելի շատ, նեղ փողոցները։ Թե չէ հիմնական աղ է ցանած ավելի շատ։ Ամեն դեպքում հույս ունենք, որ կմաքրվի, որն էլ մաքրված չի։ Դե սառույց է։ Այն երկու օրը լավ ա եղել, այն գոնե էս փողոցն էլ մաքրեցին, բայց երեկվանից չեն երևում։ Չէ, լրիվ սառույց է էլ, տակ հենց։ Դա երբ ա նորմալ եղել, որ հիմա էլ աննորմալ ա։ Հա, լավ չի, այսինքն։ Երբեք էլ լավ չի եղել։ Մենք ուրիշ տեղից ենք գալի, գոհ չենք, չգիտենք ոնց կանգնենք։ Այս բան չենք տեսել, ոնց որ դե այդքան էլ հաջող չի, չգիտեմ, չեմ կարծում։ Վիճակից գոհ եք, լավ են մաքրում։ Ոչ, իհարկե ոչ։ Էն այ խանութի դեմը աստիճանները ձունը, արկղը դրած, ավազը դա լցրած։ Ես պետք է գնամ լցնեմ այդ ավազը, թե ասենք խանութի տերն ա կամ բան որ կլինի։ Չեն անում, չեն անում։ Չէ, մաքրած չի։ Մեր փողոցն է զարմանալի էր, միշտ մաքրած ա լինում, նրբանցք ա, բայց միշտ մաքրած ա լինում, այս անգամ դեռ մաքրած չի։ Ահավոր է, ահավոր։ Ուղղակի սառույցը շատ է ու երկրորդական փողոցներում ավելի վատ ա վիճակը, եթե բարձրանաք, այնտեղ կտեսնեք։ Ճիշտն ասած, փողոցն են մաքրել, մայթերին տեղ-տեղ ավազ կա լցված, բայց ընդհանուր առմամբ ոչինչ արված չի։ Համենայն դեպս ինձ մոտ այդ տպավորությունն է։ Մեզ մոտ հեռուներում։ Կենտրոնում չգիտեմ ինչպես է, բայց այստեղ շատ անխնամ վիճակ է։ Աստիճան, այսօր առաջի անգամ եմ ես դուրս եկել, ատենց ուշադիր չեմ, այսքան տեղն եմ մենակ ոտով եկել, չգիտեմ։